Pare în ce s-a, nu? A hotelerie, că spasem pata scani. Ha, bai scani jama vor spasumes. Ut pijame vor năstați, că spasem pata scani. Șocola gera, a vot ki jabadag. Hartsa, a vot ki jabadag. De garciciun, ri, a vot ki jabadag. Inciu roz, inciu. Քանի որ աղոթելը խաղալիք չէ, պետք է որ կենտրոնանաս աղոթքիդ վրա, պետք է որ լուր ձևով աղոթես եւ սպասես աղոթքի պատասխանին։ Ես գիտեմ ինչպես լուր ձևով կաղոթեմ։ Օ՜, Տեր Հիսուս, օ՜, Տեր Հիսուս։ Բավական թափուլ, ի՞նչ ես անում հիմա։ Լուրջ կաղոթեմ եւ կսպասեմ պատասխանին։ Նայ թաթուլ, լուր չի նշանակում գլուխ ցավացնել, ոչ էլ գղերականների պես անել։ Կարծեմ քեզ պիտի սովորացնեմ թաթուլ ջան, ինչպես պիտի աղոթես եւ սպասես պատասխանին։ Նայ, աղոթքը գնդակ նետելու, քցելու նման է։ Տարա։ Գնդակը ետ եկավ։ Այո, տեսար։ Երբ որ աղոթում ես, սպասի պատասխանի, ինչպես ասկնդակը ետ վերադարձավ։ Երկու, պատած կարելիա կարծում ես, որ պատասխան չունես, աղոթքի չէ, նմանում է այն գնդակին, որ հետ է գալի, բայց չես բռնում։ Աղոթքի պատասխանը գալիս է, բայց չես տեսնում կամ թե չես բռնում։ Երրորդ, պատած էլ կարծես, թե աղոթքը չի հասել Աստծուն։ Ոչ, թաթուլ, ոչ, լավ լսի։ Ինչպես ասի, աղոթքը նմանում է գնդակ նետելու։ Երբ որ ետ եկավ գնդակը, նմանում է մեր աղոթքի պատասխանին, որ Աստված տալիս է, եւ հետո զարմանում ենք եւ ուրախանում ենք։ Բայց ինչպես որ Սուրբ Գրքի մեջ գրված է, որ եթե անկեղծ աղոթենք, պատասխան կունենանք։ Անկեղծ չէ։ Անկեղծ կնշանակե, երբ որ ճիշտ ենք աղոթում, երբ որ լուրջ ենք աղոթում, երբ որ ամբողջ սրտով ենք աղոթում։ Սրտով։ Օ, եւ չէ՞ որ խաղալով ուտելու։ Ահա, շատ ճիշտ հատուլ։ Բայց պատահած մի բանի համար աղոթում ենք, հետո կմոռնանք։ Ուրեմն, երբ որ Աստված պատասխանում է իր ժամանակին, չենք հասկանում, որ այդ պատասխանն էր, քանի որ կամ մոռացել ենք, կամ էլ մեր ուզած ձևով չի պատասխանել, նմանում է այդ գնդակին, որ ետ եկավ, բայց չենք տեսնում եւ չենք բռնում։ Բայց Սուրբ Գիրքը մեզ գսե, որ Աստված կպատասխանի մեր աղոթներուն անպայման, սիրելի փոքրիկներ։ Մեր ուզածը չի դալիս Աստված։ Աստված մեզանից ավելի լավ գիտե ինչ է լավ մեզի համար։ Ուրեմն գտա մեր աղոթքի պատասխանը, բայց իր ժամանակին եւ իր ուզած ձևով մեր լավագույնման համար։ Հետո թաթուլ, պատած էլ կարծում ենք, որ մեր աղոթքը չի հասել Աստծուն քովը մոտը, չէ՞։ Ճիշտ ես։ Եվ իմանում ես ինչու։ Պատած ինչպես մի քիչ առաջ դու թաթուլ աղոթում ենք արագորեն, լուրջ չենք եւ մեր ամբողջ սրտով չենք աղոթում, նմանում է գնդակին, որ սխալ դեմ ենք նետում, սխալ ուղություն ենք տալի գնդակին։ Սխալ Սուրբ Գիրքը մեզ կսովորացնի, եթե աղոթես անկեղծորեն հավատալով, որ աղոթքիդ պատասխանը կունենաս, ուրեմն կունենաս։ Մատթեոս 21:22-ի մեջ գրված է, ինչ որ խնդրենք աղոթքի մեջ հավատով, պիտի ստանանք։ Օ՜, ուրա։